Այսօր տեղի ունեցած մամուլի ասուլիսի ընթացքում Հայաստանի արդարադատության նախարարության անձնական տվյալների պաշտպանության գործակալության պետ Գևորգ Հայրապետյանը անդրադարձավ համացանցում տարածվող խաբեություններին, որոնց թիրախում սոցիալական ցանցերի օգտատերերն են։ Շատ հաճախ այդ խաբեությունները դրսևորվում են մարդուց անձնական տվյալների կորզմամբ, ինչը թույլ կտա հանցագործին տիրանալ մարդու բանկային հաշիվներին։ Այս ասուլիսը առիթն է այն բանի, որ վերջերս շատացել են նման խաբեությունները։ Աշխատանք առաջարկողները ինչ-որ կարգավորումներ անելու պատրվակով վերցնում էին ճակերտներում զոհի էլեկտրոնային փոստի հասցեն և այնուհետև փորձում էին ձեռք բերել գաղտնաբառը։ Բնականաբար կարողանում էին մտնել էլեկտրոնային փոստի մեջ, եթե դա cloud ունի, ասենք Gmail-ն ու այնտեղ կան տարբեր նաև այլ տվյալներ, նկարներ եւ այլն, նաև հասանելիություն էին կարողանում ստանալ նկարների։ Եվ դա հնարավորություն էր տալիս այս մարդու անձնական տվյալները օգտագործելով միջամտել մարդուն։ Խաբեության մի տեսակ է, երբ գողանում են մարդու տվյալներն ու ներկայանալով վերջինիս անունից գումար են ստանում նրա ընկերներից։ Այդ իսկ պատճառով կարևոր է անձնական տվյալների գաղտնիության պահպանումը, որի համար գոյություն ունի որոշակի սկզբունքներ։ Ոչ մի դեպքում սեփական հարթակի գաղտնաբառը եւ դրան հասանելիություն տվող որևէ կոդ այլ անձանց փոխանցել ուղղակի չի կարելի։ Անձնական տվյալների պաշտպանության գործակալության պետ Գևորգ Հայրապետյանը հորդորեց համացանցում յուրաքանչյուր առաջարկի մոտենալ կասկածամտորեն, լինի դա աշխատանքային կամ ինչ-որ շահումների տեսքով։ Եթե ընկերներից եք նման հաղորդագրություններ ստանում եւ առաջին հայացքից ընկերն է, կարող է միգուցե գումար խնդրել կամ ինչ-որ տվյալ խնդրել, միշտ խորհուրդ է տրվում կապի այլընտրանքային միջոցով ճշտել, արդյոք իսկապես իրանից եք ստանում այդ տեղեկությունը թե չէ, որովհետեւ պետք է հիշել, որ համացանցը հարմար տեղ է ինքնության գողություն իրականացնելու ու ուրիշի անունից հանդես գալու համար։ Հավանաբար շատերի մոտ կլինեն նաև այնպիսի հաղորդագրություններ, երբ օրինակ որևէ հայտնի աստղի անունից հաղորդագրություն է գալիս ու նշում է, որ գրի անվանդ առաջի տառը կամ գրի քո ծննդյան ամիսը և մենք քեզ կփոխանցենք այսքան գումար, շորբար խոսքը գնում է շատ մեծ, ասենք մի քանի 100,000 եվրոների կամ դոլարների մասին։ Այդ դեպքում էլ չարագործները մարդկանց ֆինանսական միջոցներ հասանելիություն ստալու համար գողանում են հայտնի ինքնությունը։ Անդրաժեշտ է նաև թերահավատորեն մոտենալ համացանցում տարածված գովազներին ու վարկեր տրամադրելու առաջարկներին։ Եթե վստահ չեք, որ դուք ճիշտ գովազդ եք տեսնում, միշտ կապի այլ ընտրանքային միջոցով փորձեք պարզել դրա իսկությունը։ Յուրաքանչյուր համացանցային հարթակ իր մեջ պարունակում է վտանգներ և միևնույն ժամանակ թույլ է տալիս ապահովել սեփական անձի ապահովությունը։ Չկա այնպիսի սոցիալական էջ, որն ավելի վտանգավոր է, քան մյուսը և հակառակը։ Facebook-ը վտանգավոր է, Facebook-ից պետք է դուրս գալ, իսկ Telegram-ը անվտանգ է, պետք է Telegram-ում ինչ ասես թույլ տալ ազատորեն, այդպիսի բան գոյություն չունի։ Ըստ Գևորգ Հայրապետյանի, անձնական տվյալների պաշտպանությունն այժմյան պայմաններում մտահոգիչ է և նմանատիպ ասուլիսները կարևոր են մարդկանց իրազեկման համար։ Գոյություն ունի նաև անձնական տվյալների պահպանման ուղեցույց, որը հրապարակված է անձնական տվյալների պաշտպանության գործակալության Facebook-յան էջում, ինչպես նաև արդարադատության նախարարության էջում։ Այս ուղեցույցը կօգնի կողմնորոշվել առաջարկի ճշմարտացիության հարցում։